Հարկային օրենսդրության, կիրառության իմաստով ընտանեկան ձեռնարկատիրություն է համարվում շահույթ ստանալու նպատակով ընտանիքի մեկից ավելի անդամների կողմից համատեղ իրականացվող ձեռնարկատիրական գործունեությունը, ընդ որում ընտանիքի անդամներ են համարվում ծնողը, ամուսինը, զավակը, եղբայրը և քույրը։ Ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտներ կարող են համարվել վերնշված պայմանը բավարարող, Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ համարվող, առևտրային կազմակերպությունները և անհատ ձեռնարկատերերը։ Հարկ է նշել, որ ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտներ են համարվում այն անձինք, որոնց կողմից նախորդ օրացույցային տարվա ընթացքում գործունեության բոլոր տեսակների մասով մատակարված ապրանքների և մատուցված ծառայությունների, այսինքն կատարված աշխատանքների իրացումից հասույթը առանց ավելացված արժեքի հարկի չի գերազանցել 18 միլիոն դրամ։ Ընտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտները ազատվում են ընտանեկան ձեռնարկատիրության մասով առաջացող բոլոր պետական հարկերից, այդ թվում որպես հարկային գործակալ, հարկը հաշվարկելու, պահելու և պետական բյուջե փոխանցելու պարտավորությունից։ Բացառությամբ ընտանեկան ձեռնարկատիրության մեջ ներգրաված ընտանիքի անդամներին, այդ թվում բարձու աշխատող համարվող, ընտանեկան ձեռնարկատիրության մասով հարկային գործակալի կողմից վճարվող հարկվող եկամուտներից եկամտային հարկը հաշվարկելու ու վճարելու պարտավորությունից, որը վճարվում է յուրաքանչյուր անձի համար ամսական 5000 դրամի չափով։